Նախ այդ արձանագրենք, որ Բերդ դեպի Բերդ գնացող երեք ճանապարհ կա։ Իհարկե Այգեհովիտ Վազաշենով Պառավաքարով ճանապարհն էլ մեր պլաններում է, այդ էլ ենք, չէ, պատրաստվում, որը նույնպես կհիմնանորոգվի, նախկինում դա ըստ էության միակ ճանապարհն էր, եւ ես իմացա, որ հիմա փաստորեն Թթուջուր Նավուրով դեպի Երևան եկող ամենակարճ ճանապարհն է, որը նույնիսկ ասում են մի ժամ Բերդից Երևան ճանապարհը կարճացնում է, նո, եթե ոչ մի ժամ, որտեղ մի ժամը ճիշտ է հավաստիացնում են, մի քիչ տենց շատ բան է թվում, բայց ամեն դեպքում։ Սա առաջին արձանագրումը։ Երկրորդ արձանագրումը հետևյալն է, որ մենք հիշում եք, որ այդտեղ Գանձաքար-Իծաքար ճանապարհի վրա ունենք Հախումի կամուրջը, որը պատմամշակութային արժեք է, եւ մենք այստեղ ուրիշ խնդիր ունենք, մենք որոշեցինք, որ զուգահեռ կկառուցենք կամուրջ, մետաղյա կամուրջ եւ պատմամշակութային հուշարձանին տրանսպորտային դերից կազատենք եւ իրան կվերապահենք բացառապես պատմամշակութային։